Իմերեջի վիզիտիս պարգլեպշի գարեմոս դացույսադա սոպլիս մեոնեովիս մինիստրի լևան դավիտաշույլի բաղդաչի վաղտանք ջիխվածի Սաոջախո Մարան սեստումրադա Սաոջախո Մարնեբիս մպլոբել մեղույն է պշեղթա։ Ագրոտուրիզմի դա հույնիս տուրիզմի կտելխոպան աշի ուպը դա ուպրո պոպուլորի խելբա, սարդի այս տենդենցի է բի, պիկրով համաս մետի պոտենցիալի գաչնի իմերտիս ռեգիոնշի, միտորում տրայցուլ տակ ծալիան մաղալի խարես կավես ավոբրետ մատրա պրոբլեմ է բիաղգտ, որունը գանույն տարդես զոգադատ մատիսակ մենում է դա ասեշ եմ դեկ, ձալի են դիգեք մեմ միգոք սամեմ արդուլովիտ,